Ֆրանսերեն 4-րդ դասարան դաս 2 La ronde de saison Տարվա եղանակները Quand est ton anniversaire? Երբ է քո ծնունդը? Quel jour est aujourd'hui? Այսօր ինչ օր է? C'est mardi. Երեքշաբթի է. Quelle date sommes-nous? Այսօր ամսի քանիսն է? Nous sommes le 15 septembre. Սեպտեմբերի 15-ն է. Quel saison est-ce? Ինչ եղանակ է? C'est l'automne. Աշուն է. Ton anniversaire c'est quand? Քո ծնունդը երբ է? Mon anniversaire est le 24 novembre. Իմ ծնունդը նոյեմբերի 24-ին է. Աղամ տելեֆոն ապարի. Արամը զանգում է Փարիզ. Աղամ. C'est toi Annie? Bonjour, ici Aram. Այդ դու ես Annie? Բարև, Արամն է. Salut Aram, comment ça va? Ողջույն Արամ, ինչպես ես? Je vais bien, merci et vous? Ես լավ եմ, շնորհակալություն, իսկ դուք? Tout va bien, nous allons à l'école. Nous avons beaucoup d'amis français. Ամեն ինչ լավ է, մենք դպրոց ենք գնում, մենք շատ ֆրանսիացի ընկերներ ունենք. Quel temps fait-il à Paris? Փարիզում ինչ եղանակ է? Aujourd'hui il fait mauvais, il pleut. Et à Erevan? Այսօր վատ եղանակ է, անձրևում է, իսկ Երևանում? Ici il fait beau. Il y a du soleil. Այստեղ լավ եղանակ է, արև կա. C'est, ça est, es, արդեն հարցականով, ça est. C'est mardi, երեքշաբթի է. Es mardi aujourd'hui, այսօր երեքշաբթի է. Quel jour, որ օրը? Quel date, որ ամսաթվին? Quel saison, որ եղանակին? Ու, որտեղ? Quel jour est, ինչ օր է? Quel jour sommes-nous, մենք այսօր ինչ օր ենք? Quel date est, ամսի քանիսն է? Quel date sommes-nous, ամսի քանիսին ենք հիմա? Quand est ton anniversaire, երբ է քո ծնունդը? Ton anniversaire c'est quand, քո ծնունդը երբ է? Հարցական բառը կարող է լինել ինչպես նախադասության սկզբում, այնպես էլ վերջում։ Անցնում ենք նոր դերանուններ. Moi, toi, lui, elle. Nous, vous, eux, elle. Moi, je vais bien, et vous? Ես լավ եմ, իսկ դուք? Nous allons très bien. Մենք լավ ենք. Eux, ils ont beaucoup d'amis français. Նրանք շատ բարեկամներ ունեն ֆրանսիացի։ Et toi, tu as des amis français? Իսկ դու ֆրանսիացի ընկերներ ունես? Je vais bien, ես լավ եմ. Je vais à l'école, ես գնում եմ դպրոց. Comment ça va? Ինչպես ես? Comment vas-tu? Ինչպես ես? Comment allez-vous? Tout va bien. Դարձյալ նույն հարցն է. Ինչպես եք? Ամեն ինչ լավ է. Սովորում ենք ֆրանսերենի համար կարևոր եւս մեկ բայ, որը այլ ժամանակային ձևերում նույնպես հանդիպելու է. Je vais, ես գնում եմ. Tu vas, դու գնում ես. Il va, նա գնում է. Nous allons, մենք գնում ենք. Vous allez, դուք գնում եք. Ils vont, նրանք գնում են. Elles vont, նրանք գնում են. Quel temps fait-il? Ինչ եղանակ է? Il fait mauvais, վատ եղանակ է. Il y a des nuages, ամպեր կան. Le ciel est gris, il pleut. Երկինքը մոխրագույն է, անձրևում է. Il fait beau, լավ եղանակ է. Il y a du soleil, արև կա. Pas de nuages, ամպեր չկան. Le ciel est bleu. Երկինքը կապույտ է. Étudiez bien notre calendrier. Լավ սովորեք մեր օրացույցը. Les saisons, les mois, եղանակները եւ ամիսները. La semaine, շաբաթը, lundi, mardi, mercredi, jeudi, vendredi, samedi, dimanche. Համեմատաբար կթարգմանենք. Երկու շաբթի, երեք շաբթի, չորեք շաբթի, հինգ շաբթի, ուրբաթ, շաբաթ. Les jours, օրեր. Le mois, ամիս. La saison, եղանակ. L'hiver, ձմեռ. Le printemps, garon. L'été, amar. L'automne, ashun. Ձմռան ամիսներն են. Décembre, janvier, février. Դեկտեմբեր, հունվար, փետրվար.
Մարս, ապրիլ, մայ, դրանք գարնան ամիսներն են, մարտ, ապրիլ, մայիս, ժուեն, ժույե, օ. Սրանք արդեն ամռան ամիսներն են, հունիս, հուլիս, օգոստոս. Աշնան ամիսներն են, սեպտեմբրը, օկտոբրը, նովեմբրը, սեպտեմբեր, հոկտեմբեր, նոյեմբեր. Քեր դատ սոմնում, ամսիքանիսն է, նուսոմ լնդի, լսենք սեպտեմբրը, սեյ լոտոմ. Երկու շաբթի է, սեպտեմբերի 5-ը, աշուն է. Շիֆրը. Շարունակում ենք անցնել թվերը, այս անգամ սովորելու ենք 17-ից 39-ը. Մինչև 16 թիվը, յուրաքանչյուր թիվ ուներ իր հատուկ անվանումը, 17-ից հետո թվերն արդեն բաղադրյալ կազմություն ունեն և կազմվելու են մեր սովորած միավոր թվերից և տասնավորների անուններից։ Օրինակ, 17 ասելու համար ասելու ենք this set, 17, this week, 18, this 9, 19, went, 20, went en, 21, went de, 22, went toi, 23, trente, 30, trente et un, 31, trente de, 32. Մյուս բոլոր թվերը կազմվելու են գծիկով, ինչպես տեսնում եք, բացի մեկերից, 21, 31, 41, մյուս բոլոր թվերը գրվելու են գծիկով, ասելու ենք տասնավորի անունը և հետո միավորի անունը. Regarde et tu dis parle. Նայիր, սովորիր, խոսիր. L'année a 4 saisons. Տարին ունի 4 եղանակ. Կարող եք շարունակել թվարկել եղանակների անունները. L'hiver, le printemps, l'été, l'automne. Chaque saison a 3 mois. Յուրաքանչյուր եղանակ ունի 3 ամիս. Les mois de printemps sont mars, avril, mai. Les mois de l'automne sont աշնան ամիսներն են. Սեպտեմբրը, օկտոբրը, նովեմբրը. Les mois d'hiver sont ձմռան ամիսներն են. Décembre, janvier, février. Les mois d'été sont ամռան ամիսներն են. Juin, juillet, août. Chaque mois a 30 ou 31 jours. Յուրաքանչյուր ամիս ունի 30 կամ 31 օր. Le mois de février a 28 ou 29 jours. Փետրվար ամիսն ունի 28 կամ 29 օր. Ֆեղ, կատարել. Ֆեղբայը ֆրանսերենում անկանոն բայերի շարքին է դասվում և պետք է պարզապես այն անգիր սովորել. Je fais, ես կատարում եմ. Tu fais, դու կատարում ես. Il fait, նա կատարում է. Nous faisons, մենք կատարում ենք, vous faites, դուք կատարում եք, ils font, նրանք կատարում են. Il fait son devoir, նա կատարում է իր տնային հանձնարարությունները. L'oiseau fait son nid, թռչունը պատրաստում է իր բույնը. Il fait beau, լավ եղանակ է. Ինչպես նկատեցիք երեք տարբեր նախադասություններում, ֆեղբայը ուներ տարբեր թարգմանություններ. Il fait beau, il fait mauvais. Լավ եղանակ է, վատ եղանակ է. Il fait chaud, շոգ է. Il fait froid, ցուրտ է. Il fait du vent, քամի է. Le vent souffle, քամի է փչում. Il fait du soleil, արևոտ է. Il y a du soleil, արև կա. Le soleil brille, արևը փայլում է. Il gèle, սառեցնում է. Il pleut, անձրևում է. Il neige, ձյուն է գալիս. Risk de pluie, անձրևի հավանականություն կա. Risk de neige, ձյան հավանականություն կա. Bulletin météo du 20 décembre 2007 à Erevan. Meteo TV-ի կանխագուշակումները 2007 թվականի դեկտեմբերի 20-ի համար Երևան քաղաքի համար. Il fait froid. Plus 2, mais il fait bon. Ցուրտ է, plus 2 աստիճան, բայց լավ եղանակ է. Il y a du soleil, արև կա. Le ciel est bleu. Երկինքը կապույտ է, sans nuage, առանց ամպերի. Risque de neige,
Le 21 décembre. Դեկտեմբերի 21-ին Դյան հավանականություն կա. Ան էտե, ամրանը, ան օտոն, աշնանը, ան իվեղ, ձմրանը. Սակայն, գարնանը ասելու համար չենք ասի ամբխենտան, կասենք օբխենտան. Ապխոն քելքսին, սովորիր մի քանի նշաններ, իլյա դու սոլեյ, արև կա. Դե նյուաժ, ամպեր, պլուի, անձրև, օղաժ, կայծակ, ամպրոպ, նեժ, ձյուն. 7 դգրե օդսյու դու զերո, 7 աստիճան, զրոյից, բարձր, 2 դգրե օդսյու դու զերո, 2 աստիճան, զրոյից, ցածր. Երբ ասում ենք բարձր, օդսյու բառը գրում ենք յու տառով, յու տառով. Երբ ասում ենք զրոյից ցածր, յու-ի կողքին ավելանում է նաև օն. Քելտան ֆետիլ անետե, ինչ եղանակի ամրանը, անոտոն, աշնանը, անիվեղ, ձմրանը, քելտան ֆետիլ օբխենտոն, ինչ եղանակ է գարնանը, իվեղ, ձմեր, անիվեղ իլֆև խուա, ձմրանը ցուրտ է, ժև խուա, ես մրսում եմ, ժմետ մևետման շո, ես հագնում եմ իմ տակ հագուստները, վետման դիվեղ, ձմրան հագուստներ, ըն շապո, գլխարկ, ըն կաշնե, շարֆ, ըն փուլ, երկարաթև հագուստ, սվիտեր, ըն մանտո, վերարկու, դե բոտ, ձմեռային կոշիկներ, ըն չանդալ, տակ ձմեռային հագուստ, դե կոլան, զուգագուլպաներ, ավուախ փուա, ավուախ շո. Սրանք արտահայտություններ են, ցուրտ ունենալ և տակ ունենալ, իհարկե բառացի չենք թարգմանի, կթարգմանենք այսպես, մրսել և շոքել. Ժեշո, անետե, էանիվեղ, ժև խուա. Ես շոքում եմ ամրանը և մրսում եմ ձմրանը. Ըն ֆլոկոն, ձյան փաթիլ, լու ֆլոկոն է լեժե, ձյան փաթիլը սարել է. Յուն էտուալ, աստղ, լետուալ բղի, աստղը պայլում է. Լվոն սուֆլը, քամին փչում է. Լեֆուեյ, տոմբ պաղ տեղ, տերևները թափվում են գետնին. Լանեշ, ֆոնդ, ձյունը հալվում է. Իլյա դե ռուիսո, արվակներ կան. Ժո դիվեղ, ձմեռային խաղեր. Մինու ֆե դլանյուաժ ավեք անի. Մինուն սահում է անիի հետ. Le garçon patine, տղան չմշկում է. Les enfants jouent aux boules de neige, երեխաները խաղում են ձնագնդի. Elles font au bonhomme de neige, նրանք պատրաստում են ձնեմարդ. Աղա Էրիկ font du ski. Արան ու Էրիկը դահուկ են քշում. Mars, Մարտը. Pollen aspel. Il pleut, la pluie fait glou glou glou. Անձրևում է, անձրևը գլոր-գլոր է լինում, թափվում է։ Է իլյա ընվան ֆու-ֆու-ֆու և խելագար քամիկա։ Պուի լու սոլեյ լուի, պլու դը պլուի, հետո արևն է հայտնվում, անձրևը ավելի է շատանում, պլու դը պլուի, ավելի շատ անձրև է գալիս։ Ըմպտի ու ազոկ խի, պուի կուի կուի, մի փոքրիկ թռչնակ երգում է կուի կուի կուի, Quel saison est-ce? Տարվա որ եղանակն է դա? Quels sont les autres mois de cette saison? Որոնք են այս եղանակի մյուս ամիսները? Voici la poésie en arménien. Mais les phrases sont mêl. Ահա հայերեն մի բանաստեղծություն, որի նախադասությունները խառն են. Մետլե ամբոն օդրը է ռետաբլի la poésie en arménien. Դրանք դարձրեք, դասավորեք, դրեք ճիշտ հերթականությամբ և ստացեք հայերեն բանաստեղծություն։ Էկրի անարմենիեն լու տիտխը։ Հայերեն գրեք վերնագիրը։ Լու տիտխը դլա պոեզի, բանաստեղծության վերնագիրը։ Գժուկ կամին սաստկանում է հու հու հու, անձրև չկա,
Ճնճղուկը ծառի վրա ծլվում է, առավոտից անձրևում է կաթ-կաթ-կաթ, արևը ժպտում, ամպը հեռանում, անձրև չկա։ Չկա, չկա, չկա։ Կաթ-կաթ-կաթ։ Սա վերևի բանաստեղծության բառացի թարգմանությունն է եւ հերթականությունն էլ տրված է փակագծերի մեջ։ Trouve dans la poésie française les mots et les expressions qui consomment le météo. Écris-les en français. Ֆրանսերեն բանաստեղծության մեջ գտեք բառեր եւ արտահայտություններ, որոնք նկարագրում են կամ վերաբերվում են եղանակին։ Գրեք դրանք ֆրանսերենով. Le nuage, le soleil, la neige, la pluie, les étoiles, il neige, il pleut. Apprends la poésie française par cœur. Սովորեք ֆրանսերեն բանաստեղծությունը անգի. Voici la traduction arménienne. Ահա հայերեն թարգմանությունը. Quelle phrase de la variante arménienne peux-tu changer par les phrases suivantes? Նշված հայերեն թարգմանության որ նախադասությունները կցանկանաս փոխել հետևյալ նախադասություններով. Écris une nouvelle traduction avec ces phrases. Գրի մի նոր թարգմանություն այս նախադասություններով. Compare la avec la traduction ci-dessus. Համեմատիր այն վերևում տրված թարգմանության հետ. Քամին սաստիկ ուշ գնանում ամբողջ օրը անձրևում է։ Քամին ամպը քշում տանում, անձրև չկա, արևը կա, անձրև չկա, ծիտիկը ծառին ծլվում է, ծիֆ, ծիֆ, ծիֆ։ Idée du verbe, infinitif. Բայի գաղափարը, parler, խոսել, finir, ավարտել, être, լինել, avoir, ունենալ, venir, գալ, aller, գնալ։ Regarde ce ballon. Qu'est-ce que c'est? Նայիր այս փուչիկներին, ինչ են սրանք, ce sont les infinitifs. Սրանք չխոնարհված բայերն են. L'infinitif est le nom du verbe. Infinitive-ը չխոնարհվածը, բայի անունն է. Regarde les terminations. Նայիր վերջավորություններին. Er, ir, r, oir, ir, er. Et pourquoi le troisième nain a quatre ballons? Իսկ ինչու երրորդ թզուկն ունի 4 փուչիկ? Il y a trois groupes de verbes. Գոյություն ունի 3 խումբ բայերի. Les verbes en er sont du premier groupe. Er-ով վերջացող բայերը առաջին խմբին են պատկանում. Les verbes en ir sont du deuxième groupe. Ir-ով վերջացող բառերը պատկանում են երկրորդ խմբին. Les verbes du troisième groupe ont de différentes terminations. R, ir, er. Երրորդ խմբի բայերը ունեն տարբեր վերջավորություններ։ Et le quatrième ballon avec le verbe aller est une exception, il est du troisième groupe. Չորրորդ փուչիկի վրա գրված aller բայը, որը թեև ունի er վերջավորությունը, անկանոն բայ է եւ պատկանում է երրորդ խմբին։ Alors, les verbes parler, dessiner sont du premier groupe. Այսպիսով խոսել, նկարել բայերը պատկանում են առաջին խմբին։ Les verbes finir, fleurir sont du deuxième groupe. Ավարտել եւ ծաղկել բայերը երկրորդ խմբին են պատկանում։ Les verbes venir, être, avoir, aller, faire sont du troisième groupe. Գալ, լինել, ունենալ, գնալ, կատարել բայերը պատկանում են երրորդ խմբին։ Très bien. Maintenant, apprends à utiliser ces verbes, c'est-à-dire conjuguer. Շատ լավ, այժմ սովորենք օգտագործել այս բայերը, այսինքն խոնարել։ Termination de verbe du premier groupe au présent. Ներկա ժամանակային ձևում առաջին խմբի բայերի վերջավորություններն են. Ö, ös, ö, ons, öz, ent. Regardez, նայել. Je regarde, tu regardes, il regarde, elle regarde. Nous regardons, vous regardez, il regarde, elle regarde. La conjugation du verbe du deuxième groupe. Երկրորդ խմբի բայերի խոնարհումը. Les formes des verbes finir, rougir, grandir, fleurir et choisir sont assez originales. Ավարտել, կարմրել, մեծանալ, ծաղկել եւ ընտրել բայերը ունեն խոնարհման օրիգինալ տարբերակ՝ տարբերվող։
Կախ էլ շանշ դը ռադիկալ, քանի որ նրանք փոխվում են արմատապես. Օսինգուլի է սեմ, իս, իս, իտ, եզակի թվում դրանց վերջավորությունները լինում են իս, իս, իտ, ժվինի, դյուվինի, իլվինի, օպլյուրիել սե, օենես, իսոն, իսե, իս, հոգնակիում դրանք լինում են իսոն, իսե, իս, նու ֆինիսոն, վու ֆինիսե, իլ ֆինիս։ Մենք ավարտում ենք, դուք ավարտում եք, նրանք ավարտում են։ Le verbe du formé des noms de couleurs sont du deuxième groupe. Բայերը, որոնք կազմվում են գույներից, պատկանում են երրորդ խմբին։ Օրինակ. Blanc, blanchir, սպիտակ, սպիտակել. Rouge, rougir, կարմիր, կարմրել. Jaune, jaunir, դեղին, դեղնել. Vert, verdir, կանաչ, կանաչել. Il faut, il ne faut pas. Il faut պետք է, il ne faut pas պետք չէ։ Դրանց պետք է ավելանամ միայն բայի չխոնարհված տարբերակը։ Pour donner un conseil, utilise il faut, il ne faut pas. Խորհուրդ տալու համար պետք է օգտագործենք il faut եւ il ne faut pas արտահայտությունները։ Chers amis, սիրելի բարեկամներ, voilà quelques conseils pour bien apprendre le français. Ահա մի քանի խորհուրդ ֆրանսերենը լավ սովորելու համար։ Il faut écouter le professeur. Պետք է լսել ուսուցչին։ Il faut consulter le dictionnaire. Պետք է խորհուրդ հարցնել բառարանից։ Il faut apprendre les chansons et les poèmes. Պետք է սովորել երգերը եւ բանաստեղծությունները։ Il faut lire des livres et des journaux. Պետք է կարդալ գրքեր եւ լրագրեր, ամսագրեր։ Il faut écouter le radio. Պետք է լսել ռադիո։ Il faut communiquer en cette langue. Պետք է հաղորդակցվել այս լեզվով։ Il faut bien travailler à l'école et à la maison. Պետք է լավ աշխատել դպրոցում եւ տանը։ Il faut bien étudier le manuel. Պետք է լավ սովորել դասագիրքը։ Il faut apprendre la conjugation des verbes. Պետք է սովորել բայերի խոնարհումները։ Il faut connaître la France. Պետք է ճանաչել Ֆրանսիան։